Ար եկեղեցին քերեցիկ կերպով մեծ բահկեն ամիջապես առաջ։ Գդոնե բուն բարեգենտանը, հիշեցնելու համար մեզի այն պարկը և բադիվը, այն հանգիստը և խաղաղությունը, այն սերը և գայունությունը, որ մեր նախնիները առաջին մարդիկը Աստուծով հովանավորության դակ թրախտին մեջ կապրեր, կշնչեր և իր էյությունը գիրակուրծեր։ Բայց եվ այնպես մարդում բնավորությունը գարձեք միշտ նախնդրեց, մարդում գանքը նախնդրեց մեղքը, նախնդրեց անձնական շահը, նախնդրեց ինքնակետրոն անձնասեր գյանքը, իր անձին մեծությունը, քան թե Աստուծո մեծությունը։ Երբ մարդ արարած որոշ է Աստուծմէ հերանալ, որովհետև ուզէ ինք Աստված դառնալ, ուզէ ինք մեծնալ Աստուծո տեղ, և շատ քեղեցիկ կերպով, ամենակարողն Աստված, ամենադեր Աստված, ամեն ինչ ստեղծող Աստված, անսահման դեր և ստեղծիչը, ինչպես որ ժողովրդային խոսքը գսե, սուսիկ, ուսիկ, հերացավ, կադարեց գանքը մարդուն, որովհետև մարդը ընդրեց ապրիլ առանց Աստուծո և ինք թարնալ գյանքի կետրոն, այսինքն ինք թարնալ Աստված։ Թող որ սիրելիներ, Սապուն բարեգենտանի խորհուրդը և հարաճիգային բացվող մեծ բահքը և այն ճանապարհորդությունը, որ մենք մեզ մեր յուրաքանչյուրս պիտի կատարենք, կատարենք ինչպես սկսեք ինչ առաջ Հիսուս, կատարենք ոչ թե երձավորության, ոչ թե մարդոց երևելու համար, այլ կատարենք իսկապես ներսիտին համոզված, կատարենք, որովհետև ես համոզված եմ, որ ես կպատկանիմ այն տիրոջ, որ իր ձեռքը երկարացե ինձի և ուզե ինձի ազատել այդ դիղմեն և այդ փոսեն։ Եվ այդ գիտակցությամբ սիրելիներ, մենք բացվինք մեծ բահքի խորհրդին առաջ, մեր անձերը նվիրելով, մեր եսը ճզմելով և մեզ մեր ձերպազատելով ամեն տեսակի Աստուծո թերակատարություն առած ամեն տեսակի մեղքեր, ամեն տեսակի ուժեր, ամեն տեսակի երևույթներ, ունեցվածքներ մեկ կողմ դնենք, և դառնանք Աստուծո, ասենք, որ ոչ պարկը, ոչ բադիվը, ոչ թրամը, ոչ մարդիկ, ոչ մեկումը բարի խոսքը, ոչ ոևէ մեկ ուժ, երկրավոր կամ երկնային, գրնա ու թերակատարությունը դառնել, կենտրոնական թերակատարությունը դառնել իմ կյանքես, որուն համար ես այսօր վնես կսյալ և մինչև հավիտյան կարժևորեմ և այն միսով կպարավորեմ քեզ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից։